Oh, God. چارم حالا مازره سوره آرام دو یر پک ماز چه سونته میشت کاچال سغل حالا این چه سخوصم یز هیشو من ور مازه مونته دو ور چانکا مازونه تلس هزاری ناروتون وستوین چرنوبیل گرزوغ ولو زارا جارم جا اشکیس وشته یز هیشو اوچان پروبلمونه مال دو یز هیشو من ور مازونه تلم اوغاکی چه میشوم نانکیش زوی لا وچ اینجا لاخچیک دو کنی یز هلی سامنی چه کپارسم های از کنی Esova. Dorola yalinelu u ahavor kino. Երբում ես դու երեք աղջիկ Երեքն է տունը մնացած Բայց երազել ես միշտ տեղակ Է, աստված ջան Նույնիսկ զոկանչ նա քո աղջիկ Նույնիսկ խամյակ նա քո աղջիկ Հաստատ կլերի բոլոլա Բոլոլայա լինելու ու ահավոր կինո Դե բավ է դե բոլա Վայ այ քեզ բոլոլա Հորներներին հալալա Վայ այ քեզ բոլոլա Դե բավ է դե բոլա Vay ay kes bolala Korner verin halala Vay ay kes bolala Donola ya linelu u ahavor kino Lilit Vur khntrem ins 20000 dram gtas Inch es anelu Mi hat tsragir ka vor khashem herroxis mech Instagram-um 1 million hetevort k'unenam Che chem ta Բայց դու ինչ միամիտ ես, գոնե ասես շոր կամ կոշիկ պետք է առնեմ։ Իմ գեղեցկուհիները պատրաստ են։ Դես յոգուրտները խմեք, նոր գնացեք։ Մամ, ինձ 20000 դրամ կտաս։ Ինչի համար։ Դե ինձ պետք է շոր ու կոշիկ առնեմ։ Չէ, արփի 20000 է շատ է։ Մամ, գոնե 4-5000։ Այլ ուրիշ բան։ Լիլիթ, Ալեքսը դեռ նեղացած է։ Հա, մամ, զանգում եմ, չի պատասխանում։ Կարող է լողանում է։ Մամ, 2 օր։ Հա, ուրեմն նեղացած է։ Մտածում եմ, ես ու այն ապուշտոլոն ընկերություն ենք անում ու ինքը ինձ երբեք չի ների, ու ես իր հետ չեմ ամուսնանա։ Բայց, բայց պրինցիպի տալան վատ տղա չի, հա։ Մամ, լավ, կատակ եմ անում, Լիլիթ։ Զանգի Ալեքսին։ Ասա որ թուրի մացություն է եղել, որ տոլոյի տեղը հանգիստ ինքը կարող է լինել։ Զանգի ասա թող պապայի հետ նորից գա ծանոթանա։ Հա։ Լավ։ Այ հենց նոր ես ամեն ինչ հասկացա։ Դուք ինձ խափում եք։ Ինչ են խափում, Արամ ջան։ Մազերի սպահով։ Հա, ես ասեմ ինչ ասում։ Ես հաստատ մազ եմ ունեցել։ Ո՞ր է մազերս։ Արամ ջան, դու մաս չես ունեցել, միշտ ճպլ ես եղել։ Ճիշտ է ասում, պապ։ Ես դուք ցենզենի եք տվել, հա՞։ Ես հաստատ մազ եմ ունեցել։ Ուղղակի չեմ հիշում ինչ ձև էր։ Լավ, պապ, դու մի ջղայնացի, ես լիքը բարիկ ունեմ։ Հեսա կտամ բոլորը կփորձես կհասկանաս, որ ներքո մազերը։ Դες դու ինձ ո՞նք տեղն ես դրել։ Տոլո ջան ես ուզում եմ անկեղծ հասկանամ դու մարդ ես թե մսաղած դիմովը հասկանալով են ուտում դրա համար մի քիչ խելք ապետ տղա այ երջ ջան ավեսի բերնը չի ասնում խաղողին ասում խակա քրեդիշ կապունի վասացի հետ սակո հերիք այլի երեխու վրա խոսաս էսա երեխա դու սրա մի օրվա կերածը մենք մի ամիս խալութում ծախում ենք ոչինչ սակո ջան հես երեխու կամուսնացնենք լիթը վերտուն հարս կգա համ մեր գործերը կդզվեն համ էլ տոլոս կդզվի Այ մեր ջան, հարցիկով փեսն ուզում եք լավություն ասել։ Դու ես դու որ, ոչ թող մի հատ հանրոկուտ գործ արա, իջի խանութին տիրություն արա, ես մորդ հետ քո հարսանիքի հարցերով զբաղվեմ։ Բայց ոչ մի բան չուտես, ապրանքը հաշված է։ Մեր ջան, ոնց որ ասում են, ճտեն աշտան են հաշվում։ Տոլո։
Հասկացա։ Հասկացա։ Այս գորացողի ես։ Նորե։ Նորե, մի բոնելի քեզ խնդրեմ։ Փող չունեմ։ Չէ, նորե, ուրիշ բան պետք է խնդրեմ։ Իմ տեղը կգնաս քննություն հանձնես։ Որպի գժվել ես, բա որ բռնվենք։ Նորե, ոչ մեկ չի հասկանա, որ ես դու չեմ, որ դու ես չեմ, մենք դուք մի խոսքով ոչ մեկ չի հասկանա, որ մենք տարբեր մարդիկ ենք, մենք շատ նման ենք։ Որպի ինչով ենք նման։ Ազգանունով։ Ինչ քննությունը։ Քիմիա։ Ես քիմիա չգիտեմ, որովհետև հենց չեմ անցել։ Նենց որ ես անցել եմ Նյուտոնն եմ, հա։ Արփին Նյուտոնը քիմիկոս չի։ Դենում ես ինչքան շատ բան գիտես դու քիմիայից։ Խնդրում եմ, իմ տեղը գնա, ես այսօր շատ զբաղված եմ, պետք է Instagram-ում 1 միլիոն հետևորդ հավաքեմ։ Չէ, Արփի։ Լավ։ Իսկ սենց։ Լավ, Արփի, կգնամ քո քնությանը։ Հաստատ քեզանից վալ չեմ հանձնի։ Չեմ հավատում, ստաց մեծ։ Սրտիկներ ջան, գժվելու լուր եմ ձեզ ասում, մենք արդեն 1 միլիոն ենք, կարենք իմ Instagram-ում մետրո բացենք։ Արդեն այսօր 5 անգամ ադլել եմ։ Խեր շար, աստված, խեր շար։ Ոնց անեմ շարի վրա կանգնում, էլի պիտի ավլեմ։ Ֆալա, այս ինձ այն մասերը հիշեցիր։ Չէ, չէ, հիշեցի։ Ալա ոչ չես հիշում։ Հիշում ես, որ նոր էինք սիրահարվել, ցես գլուխս բռնում էր, ձեռդ մցնում էր մազերիս մեջ, ասում էր, «Էս ի՞նչ սիրուն մազեր ունես, Աշոտ ջան»։ Ոչինչ, որ քաննա Աշոտ չի, Արամ ջան։ Հիմա պետք է բարերիցս կախվես։ Ջան, այս ենց ուր գնաս քո շուրջը միշտ պիտի լավ տրամադրություն լինի։ Տղեկ ջան, ապրեք։ Կարեն ջան, ուղղակի կարիք չկարես մարդկանց հարսանիքից կտրել ու բերեիր հասցնեիր այստեղ։ Բարև ձեզ։ Բարև։ Տիկին ալա պարոն գնդապետը տանը, չի։ Ստեղ եմ։ Չիս ասում։ Շատ ասազում, պարոն գնդապետ։ Ուրա, ես ուրա։ Պարոն Լաթևյան, բարձրանանք, բերև ձեր զրսկումներն անեմ։ Բարև ձեզ, ես էլ եմ գալիս։ Տիկին ալա, ուղղակի անցած անգամվա պես չխանգարեք մեզ, լավ։ Բայց ի՞նչ եմ արել, որ չէիք թողնում մարդուն սրսկեի։ Նորմալ չի, բարձրացել եմ, տեսնեմ ամուսնու շալվարը իջացրել ես, ի՞նչ մտածեմ։ Բարձրանանք վերև։ Մենակ։ Ես էլ եմ գալիս։ Մոնիկա ջան, դե ես քեզ էստեղ սպասում եմ։ Փորձեմ արագի մեջ վատանամ, որ գաս ինձ արհեստական շնչառություն տաս։ Լինելու ու ահավոր կինո։ Ալեքս, դու չես ամաչում։ Երկու օր զանգում եմ, չես պատասխանում, ոնց որ քաղաքապետանի թեժգից լինես։ Եթե հենց հիմա դու ինձ հետ չզանգեցիր, ուրեմն էլ կյանքում չզանգես։ Ալեքս, զանգել եք այս համարին։ Լավ, Ալեքս, մի հատ հանգստացի։ Հասկացավ, տահաշ տեսարան էր, բայց ինչքան ասեմ, պապայի համար եմ արել, թե չէ կվատանար։ Հա, ինձ աղջիկ ես հակցնում, որ պապա հանկարծ չվատանա, ուրիշի ձեռքը բռնում գնում ես մանգալը, որ պապա հանկարծ չվատանա։ Կարող ես մի օր էլ ամուսնանաս երեխեք ունենաս, որ պապա հանկարծ չվատանա։ Ալեքս, լավ էլի։ Խնդրում եմ, վերջ դուր։ Ինչ անեմ, որ մեղքերս քավեմ։ Ինչ էլ անես, պապա հաստատ վատանալու է։ Ալեքս։ Լավ, օրինակ այսօր կարաս հետս կինո գաս։ Վերջին շարքում ենք նստելու։ Չէ։ Դայր ինչ ենք գնում կինո։ Լավ, կյանքս։ Ոնց ասես, տենց էլ կանենք, գալիս եմ քո հետևից։ Լավ, դե սպասում եմ։ Չեմ հավատում, ինչի ծեղա։ Ես ընդամենը 1 միլիոն հետևորդ եմ ուզում, իսկ Instagram-ի մեջը բլոկ է։ Ահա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 հ
Ծնողներս ինձ ասում են, որ Հայաստանում հենց Ամերիկա հայ են տեսնում, սկսում են լացել, բայց մտածում եմ փոխաբերական իմաստով են ասում։ Ես իրան կորցրի։ Մոտիկ էր, Արփի ջան։ Շատ մոտիկ իմ կյանքի իմաստն է։ Ցավակցում եմ։ Իսկ ինչքան էր? Մի միլիոն։ Մի միլիոն։ Դինոզավր էր։ Չէ, իմ Instagram-ի էջն էր։ Մի րոպե, բա դու դրա համար ինչ ես լացում? Որովհետև հիմա ում եմ ասելու, որ առավոտ արթնացա, նախաճաշեցի, լողացա, այդ ամեն ինչի իմաստը կորցնում ա։ Շուրա Պարփի, ես քեզ կօգնեմ։ Ո՞նց պիտի օգնես, Instagram-ում ծանոթ ունես։ Ա, Ցուկերբերգը։ Ո՞նց, լուրջ։ Չէ, կատակ եմ անում։ Ես ծրագրավորող եմ, ինչ որ պետքա կանեմ։ Օպրես շատ, Սիմոն։ Սայմոն։ Ո՞նց ասես, Սիմոն։ Ինչը? Ալա ջան, կլնի դու Արամին կանչես, մենք ամեն ինչ կբացատրենք։ Ռոզա ջան, Սաքո ջան, երեք թուրի մածությունը։ Արամը։ Խնամիներ ջան, ո՞նց եք։ Ինչ եք դեզ ուշադրին։ Ես միշտ սենց երկար մազեր չեմ ունեցել։ Միշտ, միշտ սենց երկար մազերով ես եղել, Արամջան, թե ինչ քաչալ։ Ասպես քաչալ եմ եղել։ Մոնիկայի պիտի ասեմ քեզ, բուժի, ոչ թե ինձ։ Բա ինչի համար եք եկել։ Հա, Արամ ջան, եկել ենք մի հատ երեխեքի հարցանիքի օրվա համար պայմանավոր էինք։ Օ՜, բնականաբար դատարկ ձեռքով չենք եկել։ Յա, հեռախոս եք բերել։ Ճիշտ ասած հեռախոսը մենք էինք առել, բայց պարզվեց, որ կանանց միամսյակի առիթով մինչև ապրիլի 12-ը, եթե սմարթֆոն ես վերցնում, նվեր են տալիս կամ անլալ ականջակալ կամ անուն ինչեր։ Լիցքավորիչ, այդ նվերն ենք վեր հեռանջան։ Արամ ջան, դու դեռ չես վերականգնվել։ Լիլիթը սովորում ա, կսովորի, կավարտի, ինչ հարսանիք։ Ալա, խնդրում եմ չմոռանաս, որ ես տանը դեռ ես եմ ամեն ինչ որոշում, որովհետև ես եմ ես տան տղամարդը։ Խնամի ջան, ասում եմ մեծ հարսանիք չանենք, էլի, ընդամենը 300 հոգի կաճ։ Մաքսիմում 400, մեր կողմից 500 կաճ։ Շատ շնորհակալություն, Արամ ջան։ Հա, մեկ էլ ասում եմ, մի հատ քո կողմից երեխեքին լավ նվեր անես, թող այդ մեղրամիսը գնան Եգիպտոս ու անցկան։ Կլնի ես զենանող սարքը տանես, ուրիշ թե միացնես։ Ջան, ասեմ, ստավանդույթի հիշում ես, չէ՞, որ հարսանիքի ամբողջ ծախսը հարսի կումն է անում։ Ո՞նց չեմ հիշում։ Չո, պայման հրեցինք, մնում եմ միայն ֆիքսենք, որ հարսանիքը անում ենք ամսին։ Գեծ։ Հեյ։ Ասը 7, ոնց որ ասում են 7 չափի 1-ը կտրի։ Ասեք, լսում եմ։ One bottle of water, please. Բարդ բաթեր, բոտը բլի։ Ինչ եք խոսում։ Բա դու ինչ ես խոսում։ Տոլո Սիմոն Ամերիկայից է եկել, ու անգլերեն է խոսում։ Բա որ Ամերիկայից է եկել, ինչի անգլերեն խոսում, թո ամերիկեն է խոսա։ Ճիշտ ասում, Սիմոն։ Սայմոն։ Ոնց ասես։ Օքեյ, կներեք, մի շիշ ջուր կտակ։ Այո՞կե։ Բամաները։ $200 ա։ Չէ, հասկացա։ Այրապորտից տաքսին $1000, մի շիշ ջուրը 100, ծնողներս ինձ ասում են, որ Հայաստանը մեր համար շատ թանկ երկիր ա, բայց մտածում եմ հայրենասիրական իմաստով են ասում։
Պապային կասեմ, որ բոլորին խափում ես։ Ասա, պապան է ինձ սովորացրել այսպես աշխատել։ Իմ պապային։ Այս ջուրը ձեզ նվեր։ Give me my money, արա։ Ասում են ջերի բերած, ջերի տարած, հա։ Kino. Նարա, ես ինչ հավիճակըդ։ Քիմիա քնության երկու ցխալ նյութ խառնեց իրար, դասարանը պայթեց։ Մի րոպե, բայց դու քիմիա չես անցնում։ Դե դրա համար էլ պայթեց։ Նարա, ինչ գործ ունեի քիմիայի քննության սենյակում։ Արփի փոխարեն էի գնացել։ Ասած, եթե ոչ մի ձեն չանես, ոչ մեկ ոչ մի բան չի հասկանա։ Բայց հասկացան։ Ոնց չհասկացան։ Պայթունի ձենը միշտ տնօրինի սենյակ հասավ։ Հիմա այսօր գալու է պետք է մամայի պապայի հետ ռեմոնտի հարցը քննարկեն։ Չէ, շատ լուրջ խնդրի առաջ ես կանգնել, Նարե։ Բայց մյուս կողմից էլ, եթե ինչ-որ մեկին պայթեցնելու հարց լինի, կիմանամ ու դիմեմ։ Ես նույնիսկ գիտեմ առաջինն ու եմ պայթացնելու։ Եվ ու՞մ։ Հեսա Արփին գա կիմանաս։ Երևանի սիրուն բուժքում ինձ հետդ կամաց Մոնիկա ջան վատանում եմ միայն քեզ համար Մերսի Կարեն ջան, դու շատ ռոմանտիկ ոստիկան ես Մոնիկա ջան, ես քո համար պատրաստ եմ ամեն ինչի Գնամ Չինաստան չղջիկ ուտեմ կորոնայով հիվանդանամ գամից բուժես Գնամ Աֆրիկա մոծակեկծի մալարիայով հիվանդանամ գամից բուժես Դու գիտես, որ մալարիայից կարող ես անգամ մահանալ։ Ես քո համար պատրաստ եմ անգամ մահանալ։ Պարոն Քնիչ, հազար ներողություն։ Եթե կարելի է երաժիշտներին տանենք, հարցանիքը շարունակենք, առանց դա հարցին առանց երաժշտության տնից դուս հանեցինք։ Օրո, տարեք, տարեք, տարեք։ Մոնիկա ջան, առաջարկում եմ գնանք օպերայում շարունակենք։ Անուշենք լսելու։ Անուշենք անելու։ Օպերայի կողքը լավ ռեստորան է բացվել, գնանք հաց ուտենք։ Կներես Կարեն ջան, բայց չեմ կարա, քանի որ դեռ պետք է պարոն Տաթևյանի հիշողությունը ստուգեմ։ Սաքո, այդ ինչ ես անում։ Սմետան եմ ուզում ուտեմ։ Բայց ոչինչ, որ դու ուրիշի տանն ես այդ տղա։ Ասում դե ուրիշը ո՞րն է, մեր խնամին է։ Հա։ Նոմա չէ։ Բախի։ Իմ ազերը սենց է։ Սենց է։ Արամ ջան, սենց է։ Արամ ջան, ավելի լավ արի նստի, հարսանիքի մենյուն քննարկենք։ Հա, նայ, Արամ ջան, ինչ ենք մտածում։ Ասում եմ սեղանի թորնի խորոված անպայման։ Քաբաբ, մսեղինա, ջրեղինա, սալատերինա։ Ու այդ ամեն ինչը մեր խանութից։ Հա, դու երևի մոռացել ես Արամ ջան, այդին հայկական ադատա հարսանիքի ամբողջ առևտուրը անում են փեսու խանութից։ Լավ։ Բա հետո։ Հետո մատուցողները խորովածը պարացնելով ներս են բերում ու մեր քավորը փողը դնում է մատուցողների գրպան։ Ատե չես մոռացել, չէ՞ որ քավորը էլի հին հայկական ավանդույթներով աղջկա կոմիցա լինում։ Չէ։ Ոնց է մոռացել, ես գիտեի որ տենց է։ Դե սխիշը։ Հետո։ Հետո։ Մտածում ենք, քանի որ մեր Լիլիթը հարազատ աղբեր չունի, այն դանակի բռնելու պահը մեր տոլոնանի էլի։ Տոլոսետի լավ է։ Հələ մի րոպե։ Իսկ ի՞նչ ապօրինի բաներ եք խոսում։ Այ։ Ես դուք ինձ խափում եք։ Ռոզ բռնվանք, դու խփի ես թռեմ։ Ո՞նց թե էս իմ մազերն է։ Ես նոր հիշեցի, որ իմ մազերը սենց չէ։ Ճիշտ ասում ես մարդը, մազերը սենց չէ, դու էլ ականջիս ակ հա տենց էր, տենց էր։ Հիկ հա վերջացրու այդ այդ ես էի ասում, որ ես մարդու մազերը տենք չէ դարձ։ Մի ռոպե, մի ռոպե, մի ռոպե։ Ես գնամ, մազերս փոխեմ գամ։ Մենք էլ գնանք տոլոյին վերցնենք ու գանք։ Հա, այդ նույն բանն արեք։
Այդ ի՞նչ ես անում։ Հիմա սուպորտին եմ դիմում, բայց ընդհանրապես կոդ եմ գրում։ Ոնց բաս մեզ Instagram-ս ես վերականգնում։ Արփի ջան, Instagram-ի սուպորտին եմ դիմում։ Բա որ այդ գրում ես, ի՞նչ լեզվով ես գրում։ Կոդը Java։ Ոնց, դու Java-ից ես, բաս մեզ Ամերիկայից ես։ Արփի, Java-ն դա ծրագրավորման լեզու է։ Հա, գիտեմ։ Վերջ, միաց դուք Instagram-ըդ։ Չեմ։ Յո, կներեք, որ խանգարում եմ, բայց հեսա պիտի գոռամ։ Լիլի! Ալեքս ծանոթացի, մեր նոր հարևանն է, Սիմոնը։ Սայմոն։ Սիմոն ջան, ծանոթացի, քրոջս ընկերն է Ալեքսը, բայց մենք իրան Աննա ենք ասում։ Շատ հաճելի է, Աննա։ Ալեքս։ Ալեքս եկել ես։ Հա, կյանքս, եկել եմ կինոյի համար էլ ամեն ինչ վերցնել։ Լավ, եկա։ Դե լավ, ես գնամ Լիլիթին դիմավորեմ։ Պարոն Տաթևյան, ես հիմա կստուգեմ ձեր հիշողությունը վերականգնելու ընթացքը։ Ձեզ կտամ հարցեր, իսկ դուք աշխատեք պատասխանել, դե եթե իհարկե հիշում եք։ Ինչպես է ձեր անունը։ Արամ։ Ճիշտ է։ Ջոն։ 1-0։ Քանի տարեկան եք։ 10։ Ոչ, պարոն Տաթևյան, 55։ Լավ էլի, պարոն Գնդապետ։ Մեկ-մեկ։ Իսկ ինչ էիք աշխատում նախկինում։ Ապուշ։ Հա, ոստիկան։ Ճիշտ է։ Ով է եղել ամենալուրջ հանցագործում բռնել եք։ Ճիշտ ասած չեմ հիշում, մի քիչ խառնա ցույց տալի։ Լավ, պարոն Տաթևյան, մենք դեռ շատ աշխատելու տեղ ունենք։ Լավ էլի, պարոն Հնդապետ, վերջին վարկյանին 3-1 կրվեցինք։ Էս շխաղ էր, Սուզյան հաստատ առած է։ Դուք ձեր դեղերը խմեք, ես գնամ, հետո նորից կգամ։ Հլը մի հարց է ես ձեզ տամ։ Կարո՞ղ է հիշեք իմ մազերը սենց էր։ Սենց էր, պարոն Հնդապետ։ Այստեղ ինչ լացեց, հաստատ սենց չէր։ Դոլոլայա լինելու ու ահավոր կինո։ Ալա ջան, էդ ինչ ես անում։ Լվացք։ Ալա ջան, բախ ինչ ես թողնում էդ խիղճ լվացքի մեքենան լվանա։ Եա, չհասկացա, իսկ ակոյնի բուս լվացքի մեքենայից վատքը լվանա։ Հլը մի ռոպե էլի։ Ինչ է քորինել, ինչ հարսանիք։ Շատ էլ որ հիմա Արամս հիշողությունը կորցրել է։ Բայց հիշեք, ձեզ հարս տվող չկա։ Ալա ճոճա, ոնց որ ասում են, չտվող չկա, լավ։ Ուղի ջան, ի՞նչ ես խոսում։ Յա։ Քնամիներ ջան, ես եկել եք։ Ինչ լավ է եկել եք, կակրաս կնստեք, երեխիքի հարսանիքի օրը կորոշենք։ Նստեք։ Նստի ռոշիկ։ Հարսանիք, ինչ որոշեք։ Ալը մետ հանգստացի։ Հլը լսեք, իմ մազերը հաստատ միշտ սենց հայղը, չէ։ Միշտ։ Աներցի, ասում եմ, ես կո մենքում չընգնենք էլի, որ ես ու Լիլիթ համուստանանք, մաման է, պապան է, հետներս գան, ձեր տունը ապրեն, մեր տունը կտանք վարձով։ Տոլիկ ջան, մեր տանը այդքան սենյակ չկա, տղա ջան։ Կակրաս, դուք են մեր տունը վարձով կապրեք։ Ինչ եմ հասկանում, իսկ կանգնածա թե նստածա։ Մամ, պապի, ես գնացի։ Էս ու նանար ջան։ Դու էիր պակաս քեզ դակլատ տայի։ Լիլիթ, ես ի՞նչ ձևի ես խոսում եմ գերոջդ հետ։ Ուր ես գնում։ Կինո եմ գնում, պապ ջան։ Դե ուրեմն տոլոյին վերցրու, իրար հետ գնացեք կինո ու գնացեք վերջի շարքում։ Պապ ջան, ես ոչ մեկի հետ չեմ ուզում տեղ գնամ։ Չհասկացա։ Էդ ինձ ես հակաճառում։
Հենց հիմա գնացեք կինո արագացեք։ Գնացեք։ Ռոսես։ Շահելություն։ Լիլիթ չես գալիս։ Էй, դե նորից։ Ալեքսիս, քեզ ամեն ինչ կբացատրեմ։ Գնա, գնա, նորից գնա։ Գնա 44-ից շատ։ Հալա էսովա։ Էբե։ Քայլված քեզ չհասկացար, Արամ ջան, մեղր ծախողա։ Բա մեղրն ու՞ղա։ Ծախելա։ Ուրեմն տղա ջան, գնա, առանց մեղր էլես տուն չմտես։ Հալա մի հատ դուրփագի դեմքի։ Պարտադիր պիտի անգլերեն ասենք փոխածից էլի։ Ռոզ ջան, մենք է գնանք չխանգարենք։ Արամ ջան, գնանք չխանգարենք։ Արամ ջան, ախր հասկացի, մեր աղջիկ է տղուն չի սիրում։ Հլը մի ռոպե։ Հլը մի ռոպե։ Հալա, աշկիս քո մազերն էլ զենս չէր։ Ո՞նց։ Արի վերև կասեմ ո՞նց էր։ Բոլոլայա լինելու ու ահավոր կինո։ Բարև նարե, հայրիկը տանն է։ Բարև ձեզ, պարոն տնորեն, այո, տանն է։ Կանչիր նրան, այսօրվա արարքիդ վերաբերյալ ես պետք է խոսեմ նրա հետ։ Իսկ կարող ո՞ պետք չի։ Հենց հիմա կանչիր։ Լավ, դուք ուզեցիք։ Պապ։ Պապ, մեր դպրոցի տնորենն է, ուզում ա քո հետ խոսա։ Բարև ձեզ, ինչ որ խնդիր կան արեի հետ։ Ես երևի մայրիկի հետ խոսեմ։ Կանչի մորդ։ Մամա, ջանը։ Բարև ձեզ, ինչ որ խնդիր կան արեի հետ կապված։ Նարեի հետ չէ, բայց ձեզ հետ ոնց որ թե կա։ Լավ, ես մի ուրիշ օր կգամ։ Հլա մի ռոպե։ Մազերդ հաստատ սենց հայաղը։ Հաստատ։ Սենց լավ չի է։ Հելը միատ է ռոզվի պարիկը բեր։ Հաստատ մի ուրիշ օր կգամ։ Հայախը կայնի այդ չպարը։ Դորա կարլեն։ Կինո